Երևանի համար 70 մանկապարտեզը հիմնանորոգումից հետո իր դռները բացեց շուրջ 200 սաների առջև։ Ավելի քան 3 տասնամյակ սերունդներ կրթած ու դաստիարակած այս կրթօջախի համար օրն առավել քան տոնական էր, իրականություն էր դարձել տասնամյակների սպասված երազանքը։ Ես աշխատում եմ հենց բացված օրվանից, շատ հաճելի է, որ սենց սարքվեց մի մանկապարտեզը, շատ ես գոհ եմ։ Առաջ պայմանները ինչ էր, բայց հիմա շատ լավ է։ Իրենց բոլոր ուժերը ներդրել են մեր բարիկների համար, որ ապագայում արժանի զավակներ մեծացնեն, հասնեն ծնողներին։ Երևանի համար 70 մանկապարտեզն այսուհետ կկրի լապտերիկ անվանումը։ Լապտերի նման լուսավոր ու ջերմ է նախակրթարանի յուրաքանչյուր անկյունը։ Մանկապարտեզի նախկին վիճակի մասին հիշեցնող այս լուսանկարները փակցված են հենց լապտերիկի մուտքի մոտ։ Դրանք ամենախոսում վկայությունն են կատարված այն մեծ աշխատանքի, որ կյանքի կոչվեց ամենայն հետևողականությամբ ու ամենակարճ ժամկետում։ Կանոնդ ի՞նչ է։ Յուրա, Յուրա ջան, ո՞նց է մանկապարտեզը, դու գալիս ա՞։ Արդեն հավեսով ես գալիս մանկապարտեզ։ Էլ չես լացու։ Չէ։ Ես չեմ լացել։ Ես խմբում մարդը լավ ու լացել։ Չէ, ես չեմ լացել։ Չես լացել, ապրես։ Դու գալես, ո՞նց է։ Միլենա։ Դու գալիս ա մանկապարտեզ։ Այո։ Հա, քանի տարի գալիս։ 5։ 5։ Դու մեծանաս ինչ ես դառնալու։ Ոստիկան, իսկ տղաները ինչ են դառնում։ Ես չեմպիոն եմ դառնում։ Ուրն է։ Ապրե, ապրե։ Դուք երեխեքի հետ հետաքրքիր ա։ Շատ հետաքրքիր ա։ Թե մանկապարտեզում, թե տանը։ Բա տանն էլ շատ երեխաներ ունեն։ Նախակրթարանի հիմնանորոգման ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի աջակցությամբ Լույս և Բիայնա բարեգործական հիմնադրամների ֆինանսավորմամբ։ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ էլ անհրաժեշտ նորգույքով են կահավորվել խմբասենյակները, խոհանոցը, դալիճներն ու աշխատանքային մյուս սենյակները։ Սա ավելի շուտ նվեր է ոչ այնքան երեխաներին, ինչքան ծնողների համար, որովհետև երբ որ մենք գիտենք ծնողը հանգիստ է այն ժամանակ, երբ որ գիտի, որ իր բալիկը լավ պայմաններում է ապրում, ինչ եմ ասում, ապրում մեծանում, որովհետև օրվա ամենամեծ մասը նրանք անց են կացնում այս շենքում։ Աղջիկս էլ հիասքանչ տրամադրությամբ ամենաառավոտ ոգևորված գալիս են, ներս չմտած կարմիր գլխարկին տեսնելով արդեն իրաց ոգևորությունը հասմա եսի մուր։ Ուրախ ենք, ինչ ասենք, շատ շնորհակալ ենք առաջին տեխնոլոգիից նման պայմաններ ստեղծելու համար։ Հեքիաթային տեսարանով սկսվում է մեր պարտեզը ու մեջն էլ բոլորը հեքիաթների նկարներով, շատ գեղեցիկ է, բոլորին հաճելի ու դուրեկան։ Սանհանգույցը ամեն ինչ այնքան լավ, այնքան մաքուր, գեղեցիկ։ Երևանի քաղաքապետարանի տարեկան ծրագրերի կողքին նաև նման նախաձեռնություններ ունենալն անչափ կարևոր ու սպասված է, նկատեց քաղաքապետ Տարոն Մարգարյանն ու հավելեց, որ այս համագործակցությունը լինելու է շարունակական։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել առաջին տիկնոջը հովանավորության համար, որ նման մանկապարտեզը մեզ տրամադրում մեր բնակությանը և մեր երեխաները հաճույքով գալիս են մանկապարտեզ։ Եվ այն պայմանները, որ ստեղծված են մեր երեխաների համար, մեր ցանկությունը Երևան քաղաքի բոլոր մանկապարտեզները նման պայմաններ ունենան։ Եվ մենք մեր ծրագրերում անպայման ընդգրկել ենք և հաջորդ տարիների Երևան քաղաքի մանկապարտեզներում սկսեն մասշտաբային վերանորոգման աշխատանքներ, և մյուս երեխաներն էլ հետ չեն մնա, կունենան նման վերանորոգված լավ պայմաններով մանկապարտեզ։ Ծրագրի շրջանակում սաների կրթության ու դաստիարակության համար ստեղծվել են անհրաժեշտ բոլոր պայմանները։ Մոտեցումը յուրովի է նաև մանկապարտեզի ներքին հարդարման ու ձևավորման հարցում։ Արվել է հնարավորը, որպեսզի երեխաներն իրենց զգան հեքիաթային միջավայրում։
կա։ Սա երեխեքին ուրախացնում է։ Սա տոմեր ուրախացել, որ մենք ենք ուրախացել, որ մենք ավելի ուրախ ենք։ Աթոդները, շեղանները հավանել են։ Ուրախ-ուրախ ես կասեմ մանկապարտեզ։ Փոքրիկների ոգևորությունն այնքան մեծ էր, որ նրանք որոշել էին արթուն մնալ նաև քնի ժամին, թեև անկողինները շատ փափուկ էին, մաճակալներն էլ հարմարավետ։ Այսօր մեզ համար նվիրական օր է, իրականացել է մեր վաղեմի երազանքը, մանկապարտեզը վերածվել է հեքիաթային աշխարհի, որը կարելի է տեսնել միայն մանկական երազներում։ Ծնողները շատ ուրախ են, երջանիկ են երեխաները, աշխատակազմը։ Բարեկարգ, հարմարավետ ու գունազարդ է դարձել նաև մանկապարտեզի բակը։ Վարդաշենի հեքիաթ հիշեցնող լապտերիկում այսօր ամեն ինչ կախարդական, բայց և իրական է։